Ղարաբաղի հետ սահմանին ադրբեջանական մեծածավալ ուժերի կենտրոնացման վերաբերյալ լուրերի ֆոնին հայաստանյան փորձագետները կարծում են, որ առաջիկայում ռազմական նոր գործողությունների սկսման հավանականություն կա։ Ըստ տարածաշրջանային հետազոտությունների կենտրոնի ղեկավար Ռիչարդ Կիրակոսյանի, ապրիլյան պատերազմը Ադրբեջանը հաղթանակ է համարում, եւ դրանով ոգևորված առաջիկա օրերին կամ շաբաթներին կարող է ստատուս քվոն խախտելու նոր փորձ անել. In a general sense there's nothing stopping Azerbaijan and no one stopping Azerbaijan. Ընդհանուր առմամբ չկա ոչինչ եւ ոչ մեկը, ով կկանգնեցնի Ադրբեջանին ռազմական նոր գործողության փորձ անելու մեջ։ Չկա ոչ մի զսպում։ Ավելին, Ադրբեջանի հարձակումն արդեն ավելի շատ երբի հարց է, քան եթեի, քանի որ Ադրբեջանը վերջին հարձակումը տեսնում է որպես իրենց հաղթանակ։ 21 տարվա ընթացքում առաջին անգամ Ադրբեջանը կարողացել է գոնե ժամանակավորապես գրավել եւ պահել տարածք։ Այդուհանդերձ, փորձագետի կարծիքով, նոր հարձակումը չի լինի նույն ուժգնության, ինչ ապրիլի 2-ին էր։ Ադրբեջանական ուժերն այնքան պատրաստված չեն եւ դեռ բավարար վերազինված չեն, որպեսզի սկսեն այդպիսի լուրջ հարձակում։ Այդուհանդերձ, մենք պետք է սպասենք հարձակում շփման գծի հյուսիսային եւ հարավային հատվածներում, առավելապես կենտրոնացած վնասներ պատճառելու եւ ցավոք սրտի խաղաղ բնակչությանը թիրախավորելու, բայց պակաս ինտենսիվ եւ պակաս կոորդինացված, քան ապրիլի 2-ին։ And less coordinated than April 2nd. Քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի պնդմամբ Ադրբեջանին ոգևորում է նաև միջազգային հանրության ոչ միանշանակ արձագանքը, ինչպես նաև այն փաստը, որ Հայաստանն իր որոշումներում ինքնուրույն չէ։ Երբ որ մենք սկսեցինք հակահարված տալ, մեր բանակը սկսեց շարժվել, անսպասելիորեն ամսի 5-ին կանգնեց, դա նշանակում է, որ իրենք հասկանում են, որ ինչ որ մեկը կա, որը կարող է ասել առաջ մի գնա, ու դա կարող է դառնալ իրենց համար, գիտեք, այդ ստիմուլը շարունակել այդ պատերազմական գործողությունները։ Քաղաքագետը վստահ է, այս պահին ադրբեջանական նոր ավելի լայնածավալ հարձակումը կարելի է զսպել միայն հայաստանյան եւ ղարաբաղյան բանակների մարտունակության բարձրացմամբ, ինչպես նաև երկրում իրականացվող փոփոխություններով ու իրավիճակին առավել համարժեք պատասխաններով։ Ադրբեջանցիք վերջնագրերով են խոսում, սպասում են մենակ մի բան։ Դու կսկսես ինչ որ զիջումների գնալ, թե ոչ, ու քանի որ մենք չընկնա զիջումների, պարզապես իրենք նորից կհարցակվեն։ Զսպիչ մեխանիզմը մենակ մեկն է, եթե մենք այդ սխալներից եզրակացություն անենք, եթե մենք ներսում սկսենք առակ փոփոխություններ, որ իրենք զգան այդ փոփոխությունները, տարբեր նաև տնտեսական ոլորտում, նոր զենքեր, զինամթերքներ ավելացնես, իրենք կիմանան բավական առակ, որ դու ուժեղացնում ես քո դիրքերը։ Փորձագետներն այս պահին բանակցային ճանապարհով խնդրի լուծում չեն տեսնում։ Ըստ Ռիչարդ Կիրակոսյանի, միջազգային հանրության կողմից տարվող նախկին մարտավարությունն այլևս չի աշխատում։ The real danger for Armenia. Հայաստանի համար իրական վտանգը անպայմանորեն Ադրբեջանի հարձակումը չէ, այլ թերևս Մինսկի խմբում Ամերիկայի եւ Ֆրանսիայի ոչ բավարար ներգրավվածությունն ու Ռուսաստանի դավաճանությունը Հայաստանին։ Քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը նշում է, որ այսօր Հայաստանը պետք է նախաձեռնող դառնա թե ռազմական առումով, թե միջազգային հարթակներում։ Նա որպես օրինակ նշում է, հիմա հայկական կողմը ստիպված արդարանում է մակում, քանի որ Ադրբեջանն է առաջինը դիմել գլխավոր ասամբլեային, մեղադրելով Հայաստանին զինադադարը խախտելու մեջ։ Գիտեք, եթե դու նախաձեռնությամբ չես հանդես գալիս, անընդհատ մենակ պատասխանում ես, աշխարհով դու չես կարող ձեռք բերել։ Ես կասեի այդպես, աշխարհի համար բացահայտել ճշմարտությունը, անընդհատ մենք երևույթների հետևից, հենց դրա պատճառով է, որ պաշտոնական մակարդակով արձագանքները այդ երկրորդ պատերազմի քարորյա, ես բացի ձեզ ասեմ, շատ մեզ համար անբարենպաստ է։ Ես հիմա արտգործ նախարարության հայտարարությունները կարդում եմ, ամեն ինչ ճիշտ է, բայց կներեք, երեք շաբաթից ավել ժամանակ անցավ, նոր այդ ճիշտ քայլերը արվում են։ Ուրեմն պետական ինստիտուտները պետք է ադեկվատ լինեն։ Ադեկվատությունը այսօր կախված է ոչ միայն խելոք մտքերի հետ, կախված է նաև ժամանակին ասելու հետ։ Փորձագետները հավանական չհամարեցին Ղարաբաղի ադրբեջանական նոր լարվածության դեպքում Թուրքիայի հնարավոր ուղիղ միջամտությունը, հաշվի առնելով Հայաստանի սահմաներում ռուսական զորքերի առկայությունն ու Թուրքիայի ՆԱՏՕ-ի անդամ լինելը։